Սիրելի երևանցիներ, իհարկե գայթակղությունը մեծ է ասելու, որ մեր քրտնաջան աշխատանքի շնորհիվ է Երևան քաղաքում օդի որակը բարելավել, բայց պետք է լինել ազնիվ եւ ասել, որ իրականում Երևան քաղաքում օդի վրա որակի վրա մարդկային գործոնի ազդեցությունը բավականին չնչին է։ Եվ իրականում մեր օդի որակի բարելավումը կրկին պայմանավորված է բնակլիմայական պայմաններով եւ մասնավորապես մեր տարածաշրջանում մթնոլորտային մեր առաստաղի մթնոլորտային շերտի բարձրությամբ եւ այդ մթնոլորտային շերտը ցավոք սրտի կամ միգուցե բարեբախտաբար մենք չենք կարողանում կառավարել եւ մեր հիմնական գործիքակազմը ուղղված է նրան, որպեսզի մենք կարողանանք տալ մարդկանց տեղեկատվություն, ինչպես նաև կանխատեսելիություն, թե ինչպիսին կլինի Երևան քաղաքում օդի որակը եւ Արտյոմ ջան, եթե խնդրեմ մի հատ նորից բացես եւ կանխատեսում հատվածում սղմես ներքև նա։ Այ դա։ Այստեղ մենք ունենք մոտավորապես այն պատկերը, որ գալիք օրերի ընթացքում ունենալու ենք, մի փոքր իհարկե օդի որակը վատթարանում է, բայց սա կրկին պայմանավորված է մեր մթնոլորտային առաստաղի բարձրությամբ, այս դեպքում ցածրությամբ, այսինքն մթնոլորտային մեր առաստաղը իջնելու է ներքև եւ որոշակի այդ աղտոտվածության խտացում է տեղի ունենալու։